Աղոթք և ինքնազրկանք, օգոստոսի 31, բայց այս տեսակ ձևը այլ կերպ դուրս չի ելնում, եթե ոչ աղոթքով ու ծոմապահությամբ, Մատթեոս 17:20. Դուք պետք է ապրեք աղոթքի ու հաղորդության կյանք, եթե կամենում եք ուրիշներին փրկել, ընդունեք իմ խոսքերը իբրև հրաման, աղոթքով և պահքով, աղոթք արեք ու զրկեցեք դուք ձեզ, այդ ժամանակ կտեսնեք, թե ինչքան լավ եք գործածվում, ուրիշներին օգնելու ու փրկելու համար։